Ուրեմն մենք շարունակում ենք մնալ Արցախյան պետության ներկայացության դիմացի հատվածում, որտեղ կրկնում եմ, հեսա ցուցադրեմ, հավաքվել են արդեն ոստիկանական ուժեր, բարեկային ծառայողներ, են այնտեղ կա նաև էվակուատորը և փորձում են արգրավել Արցախյան պետության նախագահային սպասարկող ավտոմեքենան Արցախյան պետության ներկայացության մշտական վայրի տեղակայման վայրից առանց դատարանի որոշման։ Քնիչը հանդիպելով, այսպես ասած, ոչնդոտների, թողել և հեռացել է մեզ համար անհայտ վայր։ Այս պահի դրության մեքենան դեռևս չի արգրավել, մեքենան գտնվում է այստեղ, բայց կուտակվում են բարեկային ծառայողները, ըստ մեզ հայտի դարձած տեղեկությունների, նաև ոստիկանական զորքերն են քիչ հետո ժամանելու և հաշվի առնելով այն, որ Արցախյան պետության ներկայացության դռները փակ են, այսինքն նրանք չեն կարողանում մուտք գործել, այդ բարեկային ծառայողներն ու դեվակուատորը չի կարողանում մուտք գործել այս վայր, նրանք պատրաստում են ջարդել Արցախյան պետության ներկայացության դռները կամ դարպասները և այստեղից տանել կամ արգրավել Արցախյան պետության նախագահային սպասարկող ավտոմեքենան։